Ներկայում հաղորդակցային ուղիների համար համաշխարհային մասշտաբով պայքար է սկսվել։ Փորձագետները կարծում են, որ Կապանով անցնող միջպետական ճանապարհի շուրջ ծավալվող զարգացումները հարկավոր է դիտարկել նաև այդ համատեքստում։ Այս գործընթացներում մեզ համար էական է Իրանի դաշնակցությունը։ Ավելին, ոմանք կարծում են, որ թուրք-ադրբեջանական տանդեմին կարող է հակակշիռ դառնալ Իրանայ-հնդկական օրակարգը։ Իրանագետ Վարդան Ոսկանյանը նշում է, որ եթե Հայաստանը այսպես ասած ատամ ցույց տա ու սկսի իր շահերը պաշտպանել, դաշնակիցներ հաստատապես կգտնվեն։ Երբ Հայաստանը պաշտոնական մակարդակով ոչ միայն լռում է, այլ փորձում է հայ հասարակությանը հանգստացնել այսպես կոչված գրունտային ճանապարհների առկայությամբ, ապա ակնհայտ է, որ մեղմ ասած մեր բարեկամ և դաշնակից պետությունները նման դիրքորոշումը չեն ընկալում և չեն հասկանում, և բնականաբար այս խնդրում առաջին շահագրգիռ կողմը պետք է լինի հենց Հայաստանի Հանրապետությունը և հետո միայն մեր գործընկերները և դաշնակիցները։ Արձանագրելով, որ այս ճանապարհով Իրանը կապվում է ոչ միայն Հայաստանի, այլև ԵԱՏՄ երկրների հետ, Իրանագետը շեշտում է, որ սա ինչ-որ առումով Ռուսաստան-Հայաստան-Իրան խնդիր է, բայց իրավիճակը հանգուցալուծելու տեսանկյունից ամենաշահագրգիռ կողմը պետք է Հայաստանը լինի։ Եթե այստեղ ճիշտ դիվանագիտական աշխատանք տարվի, ապա կարելի է ձևավորել յուրօրինակ հակա-ադրբեջանական դաշինք հենց կոնկրետ այս հարցով, որովհետև գիտեք, որ այս խնդրով շահագրգիռ է Ռուսաստանի դաշնությունը, և հիմա փաստացիորեն Ռուսաստանի դաշնությունը այդ ճանապարհի վերահսկողությունը վերցրել է իր տրամադրության տակ։ Վերջին օրերին մամուլում տեղեկություններ եղան, թե իրանական պատվիրակություն է ժամանել Հայաստան, սակայն բանակցությունները որևէ արդյունք չեն հանգեցրել։ Իրանագետը այս մասին տեղեկություն չունի, բայց տեղյակ է, որ հարավային հարևանների համար մեր որոշումները այնքան էլ հասկանալի չեն։ Իրանում վերլուծական շրջանակները առնվազն զարմացած են, թե ինչպես կարող էր Նիկոլ Փաշինյանը վերընտրվել։ Շատ դժվար է մեր գործընկերների, դաշնակիցների, բարեկամների համար կանխատեսել Հայաստանը, հատկապես եթե այդ իշխանությունը ըստ էության վարում է տարերային քաղաքականություն։ Երբ Սյունիքում ճանապարհները փակվեցին, Հայաստանի իշխանությունը քաղաքացիներին հանգստացրեց, կարող է գրունտային ճանապարհներով երթևեկել։ Ոսկանյանը նախ արձանագրում է, որ այդ ճանապարհները ռելեֆային առումով չափազանց բարդ են, ու միաժամանակ հավելում, որ այս իշխանությունը բոլոր հարցերի մոտենում է մեկ տեսանկյունից։ Որոշումները կայացվում են միայն ելնելով մեկ տրամաբանությունից, չակերտավոր տրամաբանությունից, որքանով դա ազդեցություն կունենա ներկայում իշխանություն ունեցողների աթոռային ռեյտինգի վրա։